Հայաստանի Հանրապետության համայնքների մասին իրական պատկերացում կառավարությունում գրեթե չունեն այս մասին, փաստում է տարածքային կառավարման և զարգացման նախարար Սուրեն Պապիկյանը։ Սա խոչընդոտ է նաև ներդրումային ծրագրերի համար։ Շատ հաճախ է լինում, երբ ներդրողին չեն կարողանում հրամցնել համայնքը իր ամբողջ ռեսուրսներով հանդերձ։ Հենց այս նպատակով մի շարք նորարարական ծրագրեր են նախաձեռնվել։ Այս և այլ հարցերի շուրջ նախարար Պապիկյանը ներկայացրել է իր ասուլիսի ընթացքում։ Նախորդներից ժառանգած շատ աշխատանքներ շարունակելով, որոշներին էլ վերանայելով տարածքային կառավարման և զարգացման նախարարությունը մայիսից նոր նախարարի համակարգմամբ մինչ օրս արածի ոլորտի ընթացիկ և նախատեսվող ծրագրերի մասին առանձնացնում է։ Մայիս-սեպտեմբեր ժամանակահատվածում նախարարությունը պատասխանել է քաղաքացիներից ստացված շուրջ 1500 դիմումի։ Նախարարն էլ աշխատանքային շրջայցեր է կատարել Արմավիրի, Արարատի, Տավուշի, Սյունիքի և Լոռու մարզեր, շատ ու շատ խնդիրների տեղում ծանոթանալու համար։ Մամուլի ասուլիսում նախարար Պապիկյանը շտապում է ներկայացնել նախ բարի լուրը 200,000 ԱՄՆ դոլար է տրամադրվելու Տավուշի մարզի սահմանապահ Մովսես գյուղ տանող ճանապարհի հիմնանորոգման համար։ Բարերարն էլ ռուսաստանաբնակ Մովսեսցի է, իսկ առհասարակ որևէ համայնքում ներդրում կատարելու համար տվյալ բնակավայրի մասին տեղեկատվություն չեն կարող տրամադրել, բազա չկա։ Ստանձնելով նախարարի պաշտոնը, ինձ համար այսպիսի հարց է ծագել. Արդյոք մենք գիտենք, թե Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր համայնք ինչպիսի հնարավորություններ ունի։ Պարզվում է հաճախ այդ իմացությունը Վիկիպեդիայի մակարդակի, ցավոք երբեմն խորհրդային շրջանի տեղեկությունները։ Մենք ունենք այգիներ, որոնք այլևս այգիներ չեն, մենք ունենք խոթարքեր, մենք ունենք նաև հողագործական այլ նշանակության տարածքներ, որոնք 10-20 տարի առաջ այլևս փոխել են իրենց նշանակությունը։ Այս բացը լրացնելու համար առաջարկվել է ստեղծել ներդրումային օնլայն տեղեկատվական հարթակ, որտեղ նախ համայնքները կներկայացնեն այդ տարի օտարման ենթակա գույքը, այդ տարի օտարման ենթակա հողերը, որպիսի պոտենցիալ ներդրողի, Հայաստանի Հանրապետության քաղաքացու, արտասահմանում գտնվող մեր հայրենակիցների համար պարզ լինի, թե ինչ հնարավորություններ կան համայնքներում։ Կառավարությունը վերանայել է մի շարք ծրագրեր, որոնք իրականացվել կամ սկսվել էին նախորդ կառավարության կողմից, որից տնտեսված գումարների մի մասը կտրամադրվի Հանրապետության միջպետական ճանապարհները մինչև տարեվերջ բարեկարգ տեսքի բերելու համար։ Ինձ համար անընդունելի է մնում այն հանգամանքը, թե ինչպես կարելի է բարվող ճանապարհը քանդել և ևս մի անգամ այդ ճանապարհ ասֆալտապատել և դրա վրա վատնել մոտարապես 1 միլիարդ դրամ։ Հիշյալ գումարները կարելի է ծախսել Հայաստանի Հանրապետության հեռավոր և երբևէ ուշադրության չարժանացած, շուրջ 30 տարի մոռացված, հաճախ միայն ուղաթիռով այնտեղ հասնելու հնարավորություն ունեցող համայնքներում կյանքը փոքրի շատ է բավարարելու համար։ Համայնքներին աջակցելու նոր ծրագիրը կյանքի կոչում կառավարությունը չարաշահումների բացահայտումներից պետական բյուջե վերադարձված գումարներից մոտ 10 միլիարդ դրամ տրամադրվելու է համայնքներին համաֆինանսավորմամբ ու սուբվենցիայի տեսքով։ Շուրջ 25 համայնքների արդեն կառավարության որոշումը մոտարապես 278 միլիոն դրամ տրամադրել ենք։ Այսօր արդեն իսկ նախատեսում է մոտարապես 34 այլ համայնքների նույնպես նախարարական կոմիտեի շրջանակներում քննարկել, գումարը կազմում է մոտարապես 422 միլիոն դրամ տրամադրելու հարցը։ Մոտ 200 համայնք է, որ համաֆինանսավորում կատարելու համար տեղական բյուջեում հնարավորություններ չունեն։ Նրանց էլ հրատապ խնդիրների լուծման ծրագրով տրամադրվել է մոտ 3.5 միլիարդ դրամ։ Մարիամ Խալաթյան, Կարապետ Առաքելյան, Օրագից։